որոշ քաղաքական գործիչների կամ քաղաքական թիմերի իրենց կարծիքով կարող է բերել ինչ-որ քաղաքական հաջողություններ եւ դիվիդենտներ, բայց սա մեղմ ասած սարսափելի եւ նողկալի է, սիրելի ընկերներ։ Ուրեմն նշեմ 2025 թվականի վիճակագրությունը, 2025 թվականին ծառայության հետ կապված ունեցել ենք 6 մահվան դեպք, որից մեկը կայծակնահարության, մեկը հոսանքահարման, երկուսը ցավոք ինքնասպանության եւ երկուսը առողջական խնդիրներով։ 25 թվի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31 ընկած ժամանակահատվածում մահացել է, ինչու ենք նաև նշել մահացել, զոհվել, որից երևի օգտվել են, որովհետև 30 թվի մեջ կան նաև այո զոհեր, դրա համար պատասխանը հնչել է մահացել, զոհվել է 30 զինծառայող, բայց դրան մասին չէ դա, որ 30 մահը բոլորը զոհեր են։ Խոսքը նաև կենսաբանական մահերի մասին է եւ 24-ը ծառայության հետ չկապված հանգամանքներում մահվան դեպքեր են, այդ թվում նաև հիվանդություններից, տարբեր դժբախտ պատահարներից։ Սա է պատկերը, հարգելի պարոն Խաչատրյան։ Սա ծառայության հետ կապված 6 դեպք է, մնացած